Շնորհակալություն, Մեծարգոն նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը. Նախագծով առաջարկվող փոփոխություններով նախատեսվում է սահմանել ԱԻ հաշվարկման առանձնահատկություններ թեթև մարտատար մեքենաների ձեռքբերման արժեքից ցածր գնով վաճառքների դեպքում, սահմանել համախառն եկամտի հաշվարկման առանձնահատկություններ նույն թեթև մարտատար ավտոմեքենաների մասով և փոփոխության ենթարկել ներմուծման ժամանակ տրանսպորտային միջոցների գծով հաշվարկվող բնապահպանական արկի դրույքաչափերը։ Մասնավորապես ԱԻ գծով նախատեսվում է կանխարգել ԱՏԳ 8703 ծածկագրին դասվող տրանսպորտային միջոցների Հ տարածքում դրանց օտարման ժամանակ առաջացող ԱԻ բացասական տարբերության հաշվանցումը, շահութարկի մասով նախատեսվում է սահմանել նույն ծածկագրին դասվող տրանսպորտային միջոցների օտարումից համախառն եկամտի հաշվեգրման առանձին կանոն, ըստ էության ձեռբերման արժեքի նկատմամբ կիրառելով 1 ու 2 գործակից, և նախատեսվում է շրջակա միջավայրին վնաս պատճառող ԱՏԳ 8702, 8703, 8704, 8705 ծածկագրերին դասվող տրանսպորտային միջոցների մասով սահմանված բնապահպանական հարկի դրույքաչափերը փոփոխվել, մինչև 5 տարեկան տրանսպորտային միջոցների մասով նախատեսելով 2 և 4%, այսինքն մինչև 3-ը 2%, 3-ից 5 տարին 4%, 5 տարուց 10 տարեկան ավտոմեքենաների մասով 6%, 10-ից 15-ը 12%, 15 տարուց ավելի թողարկման տարեթիվ ունեցող մեքենաների մասով 24%։ Ընդհանուր նախագծով կարգավորումները սրանք էին, նախագիծը նախատեսվում է, որ կարգավորումները ուժի մեջ կմտնեն 2023 թվականի դեկտեմբերի 1-ից, իսկ բնապահպանական հարկի դրույքաչափերի փոփոխության մասը 6 ամիս հետո 2024 թվականի հունիսի 1-ից։ Շնորհակալություն։